Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000 պլյուս հիմնադրամին։ Բարև ձեզ, Շանթի եթերի շարունակում է Հորիզոնը։ Հունվարի 13-ին և 14-ի առավոտյան Հայաստանի պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով պահպանվել է կայուն օպերատիվ իրավիճակ, այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի որոտան Դավիթ Բեկ հատվածում ևս սահմանային միջադեպեր չեն գրանցվել։ Հայաստանի զինված ուժերի և ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ստորաբաժանումները վերահսկում են սահմանային իրավիճակը սահմանագոտու ամբողջ երկայնքով։ Որոնողական աշխատանքների ընթացքում Արցախի Քարինտակ գյուղում հայտնաբերվել է զոհված քաղաքացիական անձի մարմին, այս մասին տեղեկացրել է Արցախի արտակարգ իրավիճակների ծառայությունը։ 58-ամյա բնակչուհու Ալվարդ Թովմասյանի աճյունը որոնողական խումբը գտել է տան բակում, հարազատները ճանաչել են զոհված կնոջ ինքնությունը։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Հունվարի 13-ին որոնողական աշխատանքներ են իրականացվել նաև Թալիշի, Հադրութի, Մատաղիսի ուղություններով, որտեղ զոհվածների աճյուններ չեն հայտնաբերվել։ Առ այսօր մարտական գործողությունների վայրերում հայտնաբերված զոհված զինծառայողների և քաղաքացիական անձանց թիվը 1230 է։ Արցախից նաև հայտնել են, որ այսօր որոնողական աշխատանքներ չեն իրականացվելու, քանի որ ադրբեջանական կողմը տեղեկացրել է, որ որոշ աշխատանքների պատճառով առայժմ հնարավոր չէ գործընթացի իրականացումը։ Հայաստանում կստեղծվեն հակակոռուպցիոն և վերաքննիչ հակակոռուպցիոն դատարաններ, կավելանան դատավորների հաստիկները։ Առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարաններում կավելանա 21 հաստիկ, վերաքննիչ քրեական դատարանում 3, որոշումը կայացվել է գործադիրի 2021 թվականի առաջին նիստում։ Անդրադառնալով վիճակագրությանը, Հայաստանի արտարադատության նախարարը ասել է, որ 2019-ի հուլիսի 1-ից մինչև 2020-ի հուլիսի 1-ը դատարաններում քննվել է 275 կոռուպցիոն հանցագործությունների հետ կապված քրեական գործ, իսկ դատախազությունը 2228 քրեական գործի մինչ դատական վարույթների նկատմամբ դատական վերահսկողություն է իրականացնում։ Մենք պետք է երաշխավորված լինենք, որ իսկապես այս նոր կարգավիճակում հայտնվող դատավորների անաչառությունը և անկաշառությունը որևէ կերպով կասկածի տակ չդրվի։ Այսինքն կայացվեց որոշումը, բոլոր իգիտություն ընդունեն, որ դատարանը այդպիսի որոշում կայացվեց և ոչ թե սկսեն քննարկել, թե ինչ պատճառահետևանքային այդ թվում քաղաքական կապ կա այդ որոշումների հետ։ Մեր խնդիրը, որ մենք պետք է լուծենք, սա է, և ես կարծում եմ, որ մենք հետևողական պետք է լինենք այդ թվում նաև բարեվարկության ստուգման արդյունքների հետագա ազդեցությունները ապահովելու համար, որովհետև եթե բարեվարկության ստուգման հետ կապված նեգատիվ տեղեկատվություն կա, այդ պետք է երաշխիքներ ստեղծենք նաև ինչ-որ առումով, որ այդ երաշխիքները, այդ նեգատիվ տեղեկատվությունը, իհարկե հիմնավոր և ապացուցված նեգատիվ տեղեկատվությունը, շատ ուղիղ և կոնկրետ ազդեցություն կունենա։ Հիմա այս նոր դատարանի կազմը, այս տրամաբանությամբ առաջնորդվելով, մենք մոտավորապես երբ կունենանք։ Վարչապետ, այդ հարցին բավական բարդ է պատասխանել, ճիշտ է, անհետաձգելի ենք ճանաչում, ուղարկում ենք ազգերով, կապված է նախ ուժի մեջ մտնելու հետ, այսինքն երբ ուժի մեջ կմտնի այս փաթեթը, դրանից հետո անցումային դրույթներով արդեն ժամկետները մի փոքր ավելի հստականում են, մասնարարապես ուժի մեջ մտնելուց հետո մեկ շաբաթյա ժամկետում վդխնդիմելու է կառավարությանը, որպեսզի ստանա կառավարության համաձայնությունը հաստիկների ավելացման մասով, համաձայնությունը ստանալու պահից մեկ շաբաթ անց արդեն այդ տեղերը ավելացնելու է դատական համակարգում, եւս մեկ շաբաթ անց արտահերթ համալրման մասին որոշում է ընդունելու, եւ ընդհանուր առմամբ կարգավորումները այնպիսին են, որ 3 ամսվա ընթացքում գրավոր քննության փուլը, բարեվարկության ստուգումը, հոգեբանական թեստավորումը, բանավոր փուլը եւ ակադեմիայում ուսուցումը պետք է ավարտվի, այսինքն դա առավելագույն ժամկետներն են։
կախված է ուժի մեջ մտնելու հետ եւ ուժի մեջ մտնելուց հետո այդ ժամկետները կհոսեն նշեմ նաեւ որ ակադեմիայում ուսուցման փուլը կրճատել ենք 1 ամիս ենք դարձրել առաջարկում ենք իհարկե կարող են լինել փաստարկներ որ սա խնդրահարույց է ինչու ենք ուսուցման այդ փուլը կրճատում բայց կարծում եմ որ նախ ակադեմիայում ուսուցման մասով եւս քննարկում ենք ինչպես անել կատարելագործել որպեսզի ինչ ժամկետում էլ լինի դա ավելի երաշխավորի որակը դատական համակարգում ու քանի որ խոսքը գնում է կոնկրետ ուղղություններով մասնագիտացման մասով մենք կարծում ենք որ մեկ ամսում հնարավոր կլինի այն հիմնական գիտելիքները իրականում սկսնակ մարդկանց մասին չի խոսքը իրավաբանի փորձառությամբ մարդկանց մասն է խոսքը այդ հիմնական գիտելիքները փոխանցել այդ փուլը Կառավարության շենքի դիմացել բողոքի ակցիան իրականացնում Արցախում ժամկետային զինծառայողների ծնողները նրանք պահանջում են որ իրենց որդիները զինվորական ծառայությունը շարունակեն Հայաստանում քանի որ Արցախում անվտանգության երաշխիքներ իրենց չեն բավարարում զինվորները ունեն առողջական խնդիրներ բուժման կարիք նրանց մեծ մասը երկար ժամանակ է Արցակուրտ չի եկել Դրսում ավակված ծնողներից 6-ին հրավիրել են կառավարություն, վերջիններիս ընդունել են վարչապետ երկու օգնականները, ծնողները պնդել են, որ իրենց պետք է Նիկոլ Փաշինյանը ընդունի։ Ըստ պայմանավորվածության վարչապետը ծնողներին կլսի այս շաբաթ օրը ժամը 12-ին։ Բարձրագույն դատական խորհրդի անդամի թապուր պաշտոնի թեկնածու Հազգային ժողովի Միքայել Խմբակցունից առաջադրված նախկին զինդատախազ Գագիկ Ջահանգիրյան այսօր հանդիպել է Լուսավոր Հայաստան Խմբակցության անդամների հետ հանդիպումից հետո առաջարկել է բարձրագույն դատական խորհրդի անդամներին հանդիպել եւ քննարկել անդամի պաշտոնը զբաղեցնելու թույլատրելի տարիքային շեմի հարցը որի մասին վերջերս հայտարարություններ տարածել ԲԴԽ նախագահ Ռուբեն Վարդազարյանը 86 հոդված 112 90 հոդված 9-րդ կետ եւ այլը բայց դա զուտ իրավաբանների քննարկելու խնդիր է ձեզ համար այլ խնդիր եմ ասում ես հիմա այս հայտարարությամբ կոչ եմ անում ԲԴԽ անդամներին հավաքվել եւ այդ խնդիրը իրավաբանական տեսանկյունից քննարկել իրավաբանական ինչու որովհետեւ եթե իրենք այսօր հայտարարում են որ նաև նախորդ նախագահ Գագիկ Հարությունյանի այդ պաշտոնում ընտրությունը հակասահմանադրական է եղել, հակասել է, ուրեմն այս օրենքին, դա դատական օրենսգրքի նաև դրույթներին, դա նշանակում է, որ այդ բարձրագույն դատական խորհրդի կողմից դատավորների նշանակման, առաջ խաղացման, բոլոր այդ միջնորդությունները, բոլորը հակասահմանադրական են. Ավելին, այդ դատարաններն ու այդ դատավորները ոչ պատշաճ դատարաններ ու դատավորներ են, և հետևաբար դրանց կողմից այս երկու տարվա ընթացքում արձակված բոլոր միջանկյալ վերջնական դատական ակտերն ու որոշումները ուրեմն բեկանելի են և ապօրինի են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է խորհրդակցությունները քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ։ Վարչապետը այսօր առանձին հանդիպել է Հանրապետություն կուսակցության նախագահ Հարամ Սարգսյանի և միավորված աշխատանքային կուսակցության նախագահ Գուրգեն Արսենյանի հետ։ Քննարկվել են Ադրբեջանում պահվող գերիների հետ վերադարձին 2021 թվականին խորհրդարանական արտահերթ ընտրությունների անցկացմանը և տնտեսության զարգացման հեռանկարներին վերաբերող հարցեր։ Դոնալդ Թրամփը դարձավ Միացյալ Նահանգների առաջին նախագահը, ում նկատմամբ երկու անգամ իմպիչմենթ է ներկայացվել։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը ձայների 232-197 հարաբերակցությամբ կողմ արտահայտվեց իմպիչմենտին, հիմնավորելով, որ Թրամփը ցուցարարներին ապստամբության է մղել։
Դոնալդ Թրամփը միակ նախագահն է Միացյալ Նահանգներում, ով պատմության մեջ է մտնում իրեն ներկայացված կրկնակի իմփիչմենթով։ Նա նաև միակն է, ում բաժին է ընկնում Միացյալ Նահանգների պատմության մեջ երբևէ ներկայացված իմփիչմենթների ուղիղ կեսը։ Ի տարբերություն նախորդ 2019-ին ներկայացված իմփիչմենթի, որին կողմ էին արտահայտվել միայն դեմոկրատները, այժմ Թրամփին ժամանակից շուտ պաշտոնից հեռացնելու օգտին արտահայտվել են նաև Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հանրապետական 10 անդամներ։ Իսկ դրա հիմնավորումը այն է, որ Թրամփին մեղադրում են Աբստամբ հրահրելու մեջ, նկատի առնելով Կապիտոլիումի գրոհը։ Մենք գիտենք, որ Միացյալ Նահանգների նախագահը հրահրել է այդ ապստամբությունը, այդ զինված ապստամբությունն ընդդեմ մեր երկրի։ Նա ակնհայտ եւ իրական վտանգ է ներկայացնում մեր ժողովրդի համար, որին մենք սիրում ենք։ Թրամփին պաշտպանող հանրապետականները փորձեցին կանխել իմփիչմենթը, կոչանելով հետ կանչել բանաձևը։ Այս հնկարճ ժամանակում նախագահին իմպիչմենթի ենթարկելը սխալ է, հետաքննությունները չեն ավարտվել, ոչ մի լսում չի անցկացվել։ Այդ օրը իմ հիշողության մեջ կմնա որպես ամենամռայլ օր, բայց չի կարող լինել հասարակություն ավելի շատ պառակտող մեկ այլ, քան այն գործողությունները, որոնք մենք պլանավորում ենք։ Իմպիչմենթը կարող է մեզ պառակտել հետագայում։ Բայց 10 հանրապետական այդուհանդերձ միացավ Թրամփին իմպիչմենթի ենթարկելու բանաձևին։ Նախագահի գործողություններին արդարացում չկա, նախագահը երթում էր տվել պաշտպանել սահմանադրությունը ներքին ու արտաքին բոլոր թշնամիներից։ Անցյալ շաբաթ Կապիտոլիումի դռների մոտ ներքին սպառնալիք ստեղծվեց, եւ նա ոչինչ չարեց, որպեսզի դա կանխի։ Ահա թե ինչու ես ծանր սրտով, սակայն պարզ վճռականությամբ կողմ կքվյարկեմ իմպիչմենթին։ Մի քանի ժամ տևած բուրըն քննարկումներից հետո ներկայացուցիչների պալատը գնաց քվեարկության եւ ձայների 232 կողմ 197 դեմ հարաբերակցությամբ ընդունեց բանաձևը։ Ներկայացուցիչների պալատի ողջ աշխատանքը անցկացվում էր անվտանգության ուժեղացված միջոցառումների պայմաններում։ Լրատվամիջոցները նույնիսկ նշել էին, որ Կապիտոլիումը ոչ այնքան օրենսդիր մարմին, որքան զորամաս էր հիշեցնում։ Թե դրսում, թե ներսում հերթապահություն էին անցկացնում զինվորական հատուկ ստորաբաժանումները։ Այսպես է հունվարի 6-ից սկսած, երբ նախագահական ընտրությունների արդյունքների հաստատման օրը Կապիտոլիում ներխուժեցին Թրամփի կողմնակիցները, ինչն էլ երկրորդ անգամ իմփիչմենթի անհրաժեշտություն առաջացրեց։ Ներկայացուցիչների պալատի այս քվեարկությունից հետո գործող նախագահ Դոնալդ Թրամփը արդեն հասցրել է հրապարակային ելույթ ունենալ, բայց իմփիչմենթին չի անդրադարձել, այլ ավելի շատ իր կողմնակիցների գործելակերպին։ Իմ իրական ոչ մի կողմնակից երբեք չի աջակցի քաղաքական բռնությանը։ Իմ իրական ոչ մի աջակից անհարգալից վերաբերմունք չի դրսևորի իրավապահ մարմինների եւ ամերիկյան դրոշի նկատմամբ։ Ես կտրականապես դատապարտում եմ անցյալ շաբաթ տեղի ունեցածը։ Բռնությունն ու վանդալիզմը մեր երկրում տեղ չունեն։ Իմպիչմենթ հայտնելը դատավճիռ չէ, այլ մեղադրանք, այս դեպքում ապստամբություն հրահրելու հիմքով։ Վերջնական որոշում պետք է կայացնի Սենատը։ Հենց այս մարմինը կարող է վաղաժամ հեռացնել նախագահին եւ նրան զրկել հետագայում առաջադրվելու իրավունքից։ Բայց Սենատում հանրապետականների ղեկավար Միչ Մաքոնելը հայտնել է, որ գործող նախագահ Ջո Բայդենի երթմնակալությունը քիչ ժամանակ է մնացել, եւ այդ ընթացքում Թրամփի իմպիչմենթի լսումներ անցկացնելու հնարավորություն չկա։ Բայց ամերիկյան որոշ մասնագետներ կարծում են, որ հատկապես նկատի առնելով նրան հետագա առաջադրումներից զրկելու հանգամանքը, իմպիչմենթի հարցով որոշում Սենատը կարող է կայացնել նույնիսկ հունվարի 20-ից, այսինքն Թրամփի պաշտոնավարման ժամկետի ավարտից հետո։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 448-ով, ինչը կազմել է թեստավորվածների մոտ 17%-ը։ Գրանցվել է վարակակրի մահվան եւս 18 դեպք, որոնցից 6-ը այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 2963-ի եւս 721 վարակակիր մահացել է այլ պատճառներով։ Այսօրվա դրությամբ Հայաստանում հաստատված հիվանդ համարվում է 8043 մարդ։ Այսօր հարաոտի ժամանակավորապես դադարեցվել է Հայաստանի Հանրապետություն բնական գազի մատակարարումը։ Գազպրոմ Արմենիայից հայտնել են, որ անհրաժեշտություն է առաջացել վթարավերականգնողական աշխատանքներ կատարել մայրուղային գազատարի վրա, հաշվի առնելով, որ այդ ընթացքում բաժանորդների գազամատակարարումը իրականացվելու է պահեստարաններից, Գազպրոմ Արմենիան որոշում է կայացրել կեսգիշերից սկսած 24-ից 36 ժամով ընդհատել գազալցակայանների և Երևանի ջերմա էլեկտրակայանի գազամատակարարումը։ Ընկերությունը մնացած բոլոր բաժանորդներին կոչ է անում նշված ժամանակահատվածում հնարավորինս խնայողաբար օգտագործել բնական գազը։ Առաջմ այս քանը կհանդիպենք ժամը 18-ին։
Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։